Շնորհակալ եմ պարոն Մկրտչյան նախագծի համար։ Ես վերջերս մի գիտնական էր խոսում, մի այսպես ասած հարց էր բարձրացնում, որը քաղաքական գործիչների դեպքում անկախ նրանից ընդդիմությունից են թե կառավարող մեծամասնությունից այդ հարցադրումը ինքնին մի քիչ կարա բան առաջացնի, բայց մի այսպիսի հարցադրում էր անում, ասում էր իսկ ով ասել, որ ընդհանրապես Հայաստանը պետքա ձկնարտադրության երկիր լինի, հաշվի առնելով մեր ռեսուրսները, ծով չունենք եւ ջրային մեր պաշարներն ինքը մեծ հարստություն էր եւ հետաքրքիր այսպես օրինակներ էր բերում, որ նույն այդ ձկնարտադրողներին, եթե որոշակի պետական աջակցություն տան, իրանք կարող վերապրոֆիլավորվեն եւ այսօր աշխարհի շատ ու շատ երկրներ, սովորական այս ջրի կարիք ունեն եւ ձկից ավելի շատ եկամուտ կարող են ունենալ։ Ես հասկանում եմ, որ այս նախագծով մենք մի փոքր սահմանափակում ենք եւ նաեւ կանխատեսում ենք, որ կարող են լինել որոշակի դժգոհություններ, բողոքի ցույցեր, բայց ում նաեւ մեր հանրությունը իմանա, որ այդ ջուրը, որ կա, այդ բոլորինս է, եւ եթե անգամ մի քանի, այսպես ասած, տնտեսվարողներ, որոնց մատերի վրա կարելի հաշվել, իրենք մեծ եկամուտներ են ստանում, իրենք էլ պետք է հասկանան։ Բայց ուզում եմ նաեւ իրենց հետ էլ որպես այդպեսին, ցենց շատ կոշտ մեթոդներով չգնանք, ուզում եմ հասկանալ, պարոն Ազարյանը տվեց այդ հարցը որոշակի, կա երկարաժամկետ կտրվածքով որոշակի ռազմավարություն այդ մարդկանց նույնպես կրթելու եւ ասելու, որ այս հարստություն է եւ սա կարելի այլ կերպ օգտագործել։ Շնորհակալություն պարոն Կապրելյան, իրականում նման տեսակետներ նշած գիտնականի հնչեցրած տեսակետները բազմաթիվ են, կան նաև հակառակ տեսակետներ, բայց այս նախագծով մենք իրականացնում ենք շատ արդարացի եւ պարզ բաշխում։ Ուղիղ ասում ենք, մենք ունենք վերականգնվող այսքան ջրի ծավալ, բաշխում ենք ըստ առաջնահերթությունների եւ ձկնաբուծարանների ջրի քանակն համապատասխանաբար X թիվ է կազմում, որը նշված է նախագծում, ու այլևս ամեն տնտեսավարող ինքը կկառավարի իր ենթակառուցվածքը իրեն հատկացված ջրի ծավալի չափով։ Գոնե սա առաջի քայլն է։ Ավելի երկարատև ծրագրեր իրականացնելու հետ կապված, այո, դա մեր ռազմավարական նպատակ է, թիրախային նպատակ է, որպեսզի կարողանանք մենք նաև պաշտպանենք մեր երկրի ունեցած ջրային ծավալները, ջրային ռեսուրսները եւ դա պետք է իրականացնենք կառավարության մեր մյուս գործընկերների հետ համատեղ, մասնավորապես էկոնոմիկայի նախարարության հետ համատեղ ու այդ ուղղությամբ քննարկումները գնում են, բայց ինչ որ կոնկրետ, որ այս պահին կա արդեն հաստատված ծրագիր եւ որոշված քայլեր, դեռ ոչ, շնորհակալ եմ։ Համեցեք։ Շնորհակալ եմ, որտեղ նույն է տարածան դաշտում, այս վերջերս այցելել էինք մի մարզ եւ այնտեղ տեսա հսկայական հողատարածքներ, որոնք չէին մշակվում, ու առաջին բանը ջուրն էին ասում եւ այսպես միանգամից աչքիդ առաջ տեսնում ես, որ մի քանի կիլոմետր հեռավորության վրա այդ ձկնաբուծարաններն են եւ այդ չոր դաշտերը, եւ հենց սա է ուզում ասել, որ գուցե պետքա որոշակի ծրագրեր, որ այդ ջուրը ճիշտ տեղը օգտագործենք։ Շնորհակալ եմ այդ աշխատանքների համար, եթե որևէ բանով կարող ենք մենք էլ օգտակար լինենք։ Ես պարզապես ուզեցա նաեւ հանրության համար սա ավելի շատ ասել, որ վաղը մյուսօր այդ վերնագրերով երբ որ տեսնեն, տենց ինչ որ աղմկահարույց ինչ որ վերնագրեր հասկանան, որ այս ինչը որ արել ենք պետության համար եւ ինչպես դուք ասցիք, մեզ բոլորիս մեր երեխաների համար։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Հարցերն ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարագից զեկուցող Դավիթ Դանելյան, համեցեք։